Արմենիան Հայաստանի Պետական Հեռուստակային Լրերու հերթական թողարկումն է փարեփցեցի։ Արմենիան Հայաստանի զավակները, Պարքեվ արքեպիսկոպոս Մարտիրոսյան։ Արմենիան Հայաստանի հայրերու հարցին շուրջ։ Նախնդրական քարոզարշավ Սեյդ Ամելիքյան։ Կոչ կնենք Հայաստանի Հանրապետության պատվիրակության անհապաղ դադարեցնել Վաշինգտոնյան փանակցությունները Արցախի ազգային ժողով։ Հայկական կողմն ունի 4 զոհ, ճշնամի կիրառել անօթաչուցող սարք հայկական թիկերու ուղությամբ։ Արցախի ժողովուրդը վճռականի թիմակայելու ադրբեջանական մարդահրավերներն ու արժանապատվային ապրելու սեփական հայրենիքին մեջ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ։ Օգոստոսի 3-ին 6-ը Թերսիի մեջ տեղի ունենա ավանդական դարձած Մնցուրի փառատոնը։ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյան ծնվել է 1984 թվականի մարտ 20-ին, նախնական կրթություն ստացել է Սումգայիթի միջնակարգ դպրոցը։ 1966 թվականի Մարտիրոսյանների ընտանիքը տեղափոխվել է Երևան, 1966-1971 թվականներին սովորել է Երևանի թիվ 133 ֆիզիկա-մաթեմատիկական թեկումով հատուկ դպրոցը։ 1971-1972 թվականներում սովորել է Երևանի Մաքսի անվան Պոլիտեխնիկական ինստիտուտի Երևանի Պետական Ճարտարագիտական համալսարանի Էլեկտրատեխնիկական փաշինը։ 1972-1976 թվականներում սովորել է Երևանի Վալերի Փիլիսովի անվան Ռուսաց և Օտարեզներու Մանկավարժական ինստիտուտը։ Անորոգած ավարտաճառը արվեստի և փարագիտական խնդիրների Միխայել Բրուգակովի վարպետն ու Մարգարետան Վեբին մեջ թեմայով արժանացել համամիութենական առաջին կարգի մրցանակի և պարգևատրվել ոսկե մեդալով։ 1976 թվականի օգոստոս-նոյեմբեր ամիսներին ռուսաց լեզու և քրականություն դասավանդել Եղեգնուտ գյուղի դպրոցը։ 1976 թվականի նոյեմբերին ծառայության է զորակոչվել խորհրդային բանակ։ 1978-1980 թվականներին աշխատել թեթև արդյունաբերության նախարարության ազդերու բաժինը։ 1980 թվականին ընդունվել է Մարիաթոր Սուրբեջմասնի Քևորգյան հոգևոր ճեմարան։ 1983 թվականին Սուրբ Ստեփանոս նախավգայի տոնի ծառապ Մարիաթորի դիվանապետ Քերշնոր Ներսես արքեպիսկոպոս Պոսպալյանի ծառնադրվել է սակավակ։ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյան երեք աշխատություններով և բազմաթիվ հոդվածներով հեղինակ էր։ Փեղնավոր գործունեության ընթացքում պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության և Արցախի բազմաթիվ մեդալներով, չքանշաններով, շնորհակալություններով, այդ թվին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Արցախի հերոս կոչում ոսկե արծիվ շքանշանի հանձնումով, Հայաստան Հանրապետության հայրենիքի մատուցած ծառայություններ համար երկրորդ աստիճանի մեդալով, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վաճառական բարեբաշխ մեդալով, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գրիգոր Լուսավոր շքանշանով, Հայաստան Հանրապետության վարչապետի հուշամեդալով, Հայաստան Հանրապետության պաշտպանության նախարարության իրախտագիտության մեդալով, Հայաստան Հանրապետության պաշտպանության նախարարության Վարշալ Բաղրամյան մեդալով, Հայաստան Հանրապետության պաշտպանության նախարարության Անդրանիկ Կոզանյան մեդալով, Հայաստան Հանրապետության պաշտպանության Քարեկին Նժդեհ մեդալով։ Կհանդիսանա Երևանի Վալերի Փիլիսովի անվան Պետական Լեզվաբանական համալսարանի ժանավարտների միավորման և Հայաստանի Շոտոկան Կարատե Ֆեդերացիայի պատվավոր նախագահ։ 2014 թվականների գիտությունների ազգային ակադեմիայի կողմն արժանացել է պատվավոր դոկտորի կոչման 2021 թվականի Սոտ Քարեգին Եգոտ ծառայություն պատրիարք և ամենայն հայոց կաթողիկոսի հունվարի 25-ի հանրապետական տոնայնությամբ գերաշնորհ Տեր Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը շնորհակվել հատուկ հանձնարարություններով հանրապետական նվիրակ ազատվելով Արցախի թեմի առաջնորդի պաշտոնը։ Թոնիրը հայրենի կյանքի և կենցաղի մեջ կարևորագույն նշանակություն ունեցել թերևս հեթանոսական ժամանակներին։ Այդ գետնամբոր գրակը խորհրդանշար արևի պաշտամունքը թոնրի օգտագործումը կհանդիպի շարք մեր ժողովուրդների քով, սակայն հայկական թոնրի առանձնահատկությունը անոր գետնամբորը լալու մեջ է։ Հայց և մասնավորապես լավաշտխելու վայրը կհամարվեր թոնրատունը, որտեղ ալ հենց կգտնվեր թոնիրը։ Այն կհամարվեր սուրբ վայր, թոնրը միշտ պետք էր մաքուր պահել, թոնրի շուրջ կարգելու էին վատվառերն ու հայհոյանքները։ Թոնրի առանցքային նշանակություն ուներ, քանի որ այնտեղ կթխվեր ընտանիքի քոյատևման հիմնական երաշխիքը՝ հացը։ Թոնրատունը նույնպես կարոցվեր տարամնակալով առանցքային մասին վրա կմպետավոր տանիքի և երթիկին տակ։ Նման կառույցները կկոչվեին հազարաշեն, առաստաղի նման կառուցվածքն ու երթիկը կօգնեին, որպեսզի ծուխն ավելի հեշտությամբ դուրս գար թոնիրեն։ Թոնրերի մեջ հաց են զատ, կպատրաստվեին նաև կաթա, ղափամա, հարիսա և այլ գերագրատեսակներ։ Թոնրերի գրագի շուրջը պատնվել նաև շարք մի հեքիաթներ, ավանդազրույցներ, ի ժամանակներում երբ հաստղելու արարողություն կավարտվեր, իսկ թոնրերի մեջ դեռ կպահպանվեր գրագի ճերմությունը, տան անդամները կհավքվեին և կնստեին թոնրերին շուրջ, ոտքերը կախելով թոնրերին մեջ։ Սա ժողովրդական լեզվով կկոչվեր քուրսինիստ, որը նաև կփուժեր հիվանդներուն, այդ ընթացքին տան տարիքով ամենամեծ հեքիաթներ և տարբեր զրույցներ կպատմեր տարիքով ավելի երիտասարդներուն։
Tonerii din cansul varigă hamarver vor ia în pâna gavairele vor te hegereți, care e păsa gadele la rohuțiun călar, zoi care că păsa gătrevei în tonerii în șurci. Hasnu pe sa înțeleg că erchi devați că pătăte în tonerii șurci, ai să amene iet ca ce clin hortan tonerii în purmă mohir că versna, iep că pereri, că lăsne tăgai dan tonerii în meci. Ai spus sovna mice mahire încă ca beri tăgai în ojahin het. Սեդ ամելիքյան ծնվերի արևելյան Հայաստան 1946 թվականին ավարտել Երևանի պետական համալսանի կենսաբանության ֆակուլտետը աշխատելիքի աշխատող պատգամավորի օգնական դասավանդել է սոցիոլոգիա և հոգեբանություն քանի մբուհեր։ Եղել է հասարակական կազմակերպության համանախագահ, գործադիր տնօրեն Եգիցյանի կուսակցության հիմնադիր անդամ։ 2008 թվականին Սեդ ամելիքյան և Հայաստան Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Զարիֆ Փոստանջան ծանոթացել են Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանին հետ և դեղեկանալով, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը, որն Պողոսն ու Բայևը ստեղծած է Հայաստան պետության շարունակականը և արդեն ունի քաղաքացիության անձնակիրներ, թիմեր և ստացել են Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ 2018 թվականին թողնելով հասարակական քաղաքական գործունեությունը Արևելյան Հայաստան մասնակցել Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրություններուն, դառնալով պատգամավոր։ Ազգային ժողովի փոխնախագահ է 2020 թվականին մինչ օրս Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ է։ Հիմնական առաքելությունը գահամարել Արևմտյան Հայաստանի քաղաքացիներու հետ տրվող աշխատանքները Սեդ Ամելիքյանի մասին պատմող տեսանյութը կարող դիտել մեր Western Armenia YouTube-յան էջին վրա։ Արցախյան Հանրապետության ազգային ժողովն հայտարարություն է տարածել, որ դեղ կասվի Փակվի իշխանությունը զինված ուժերը հերթական անգամ կոպտորեն խախտել 2020 թվականի նոյեմբեր 9-ին ընդունված երակողմ հայտարարությամբ Արցախ հաստատված հրադադարի ռեժիմը սույն թվականի հունիս 27-ի լույս 28-ի գիշերվաժամը 01:30-ին սկսած տարբեր զինատեսակներ են կրակել բացել Արցախի Հանրապետության տարածքի ուղղությամբ, որը հետևանքով զոհվել է մեր 4 հայրենագիցները։ Փակվի իշխանության կողմեն Արցախի լիակատար շրջապակման պայմաններում հրեդանային միջոցների եւ անօթաչուր թողչող սարքերի գույարմամբ Արցախի Հանրապետության քաղաքացիներու աս հերթական սպանությունը գվգ է, որ Հանրապետության ռազմական ղեկավարությունը, անտեսելով միջազգային հեղինակավոր կառույցներ ու կոչերն ու որոշումները, խաղաղության և խոսության կեղծ օրակարգերով զոհված ցեղասպանական գործողություններով կձգտի ռազմական քաղաքական տեսական գործիքակազմելու կիրառման հասնել հիմնական նպատակին՝ Արցախի վերջնական հայաթափմանը։ Ուշագրավ հանգանշական է, որ Փակվի իշխանությունների կողմեն հրադադարի ռեժիմի բարբերաբար իրականացող խախտումները ասնոր միջադեպը նախորդ դեպքերի նման արձանագրվել է այն ժամանակ, երբ ներկայիս Ամերիկայի Միացյալ Նահանգներու Պետական քարտուղարի միջնորդության Վաշինգտոն տեղեկ ունենան Հայաստանի և Փակվի արտաքին գործերի նախարարներու հերթական բանակցությունները։ Հայ-ադրբեջանական հակամարտության խաղաղ կարգավորման հարցերու շուրջ ԱՏԱ-ն շուրջ եւս մեկ անգամ ԿՎԳ-ը կհաստատեր, որ խաղաղության պայմանագրի շուրջ տեղ ունեցող այս բանակցությունը նույնպես իրականում ոչ այլ ինչ են, քան դատաշրջանի մեջ տևական խաղաղության ու կայունության հաստատման մտորոշիչավորման նմանագում, իբրև թե միջազգային ջանքերու համատեքստին մեջ։ Խորապես անհանգստացած արկա վտանգավոր իրողությամբ Արցախի Հանրապետության ժողովրդի անունենք թիմենք։ Միջազգային ազգերով կազմակերպության անվտանգության խորհրդի ԵԱՀԳ Մինսկի խումբի ամանախագահ երկրներու ղեկավարներուն կարեկցիան հայտարարություններ են հորդորներեն խորհուրդներեն զատ ձեռնարկել կոնկրետ քորոզնական քայլեր, մասնավորապես բաժանմիջոցներ կիրառել Փակվի իշխանությունների նկատմամբ, զսպելով անոր ագրեսիվ նկարդումները։ Համոզված ենք, որ ԵԱՀԳ ստանդարտներով գործելով ոչ ավելի կոգևոր է Փակվին անոր թարցնելով ստանդարտացակի եւ անվերահսկելի։ Ռուսաստանի Ինքնաշնությանը խաղաղապահ առաքելության շրջանակում առավել կոշտ միջոցներով կասեցնել Փակվի ագամարտկային ցեղասպանական գործողությունները։ Վաշինգտոնյան փանակցությունների մեջ Հայաստանի Հանրապետության պատվիրակության անհապաղ դադարեցնել մեկնարկած փանակցությունները միջև Արցախի ներշփման գծին վրա և Հայաստանի Հանրապետության սահմաններում լիակատար հրադադարի հաստատումը և այն պահպանելու փաստաթուղթային երաշխիքներով դրամադրումը։ Հակառակ պարագային փանակցությունների շարունակումը կնշանակի Փակվի իշխանությունների ագրեսիվ պահվածքի խրախուսում և միջազգային մակարդակով արդոնություն։ Մեր խոնարհումը փելով հանուն հայերենի իրենց կյանքին վերաբերած մեր 4 նահատակներու շատագին պատրաստական ենք շարունակելու անոնց սուրբ գործը։ Փակվի իշխանությունների զինված ուժերը ստորաբաժանումները հունիս 28-ին ժամը 01:30-ին հրատանային միջոցներին կրակեն բացել Մարտունի և Մարտագերդի հակական դիրքերի ուղղությամբ, կիրառելու նաև անօթաչու թռչող սարքեր։ Հակական կողմունի 4 զոհ, այս մասին տեղեկացնում Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարության է, ադրբեջանական պաշտպանության նախարարությունը նախորդ տարին շարունակաբար տարածելով կեղծ հաղորդակցությունների մասին, թե իբրև պաշտպանության փանագի ստորաբաժանումները խախտեն հրադադարը և մասնարպես հունիս 27-ին տարածելով իրականության չհամապատասխանող հաղորդագրություն Հայկական կողմի կրակեն Փակվի իշխանությունները զինված ուժերին ծառայողի վիրավորման մասին տեղեկատվական հիմք ստեղծեց հերթական սադրանքին համար։
Արցախյանապետության պաշտպանության նախարարությունը հանդես կգալ լրացուցիչ հաղորդագրությամբ կասվի պաշտպանության բանակին հայտարարության մեջ։ Արցախյանապետության պաշտպանության նախարարությունը հայտնել է հունիսի 28-ի մարտակերտի մարտունի ուղղությամբ ադրբեջանական հերթական սադրանքի հետևանքով զոհված պաշտպանության բանակի զինծառայողների անունները։ Զոհված զինծառայողներն են Արմո Աբքարյան, Սամվել Թորոսյան, Երևան Թադևոսյան, Քագիկ Բալայան։ Արևմտյան Հայաստանի Կառավարությունը մշտապես ուշադրություն կենտրոն կբերի Հայաստան պետության սահմանների ներս և դուրս կատարվող բոլոր իրադարձությունները, առանձնահատուկ ուշադրության արժանացնելով Հայաստանի թեմ իրականացող ցանկացած միջադեպ, մենք կքննարկենք իրավիճակը, կնախաձեռնենք համապատասխան քայլեր։ 2023 թվական հունիսի 28-ի միջադեպը թուրք-ադրբեջանական տանդեմի հերթական սադրանքն է, որը նպատակ ունի խափանելու ցանկացած միջազգային կառույցի միջամտությունը իրենց ներքին գործերուն։ Տանդեմն արդեն ուշացել է եւ ժամանակին ինտեգրվել է նոր աշխարհական գործընթացներում եւ հասկանալու իրական աշխարհի երևույթները։ Թուրք-ադրբեջանական տանդեմը կշարժվի հին մեթոդներով, չհասկանալով լավեր չի գալի խաղալ փնիկ ժողովրդին հետ, ինչպիսին է հայ ժողովուրդն ու անոր մաս կազմող Արցախը։ Արդեն եկել հատուցման պահը եւ արդարությունը պիտի հաղթե, ինչքան էլ թարուն ձանը չլա անոր կինը։ Մեր կառավարությունի թեմս Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Մենակ Աբրահամյանի եւ ողջ հայ ժողովրդի իր խորհրդած ցավակցություններն կհայտնի հայրենիքի ազատության եւ անկախության համար ընկած յուրաքանչյուր զինվորի ընտանիքին եւ գլուխ խոնարհեցնելով անոն շիրումներ ու արչեւ կխոստանա, որ հաջուցվելու է թափած յուրաքանչյուր կաթիլարյան համաշարնակելով անոնց սուրբ գործը։ Այսօր Արցախի ազգային ժողովի հերթականից ներկում արվել, որտեղ խորհրդային նախագահ Արթուր Թովմասյանը ասել է, որ Արցախի ժողովուրդը վճռականի դիմակայելու փակվի իշխանություններու, մարդահարավերներու ու արժանապատվային ապրելու սեփական հայրենիքի մեջ։ Արցախը երբեք չի եղել եւ չի լա փակվի կազմի եւ ադոշուր ցանկացած քննարկում մեզի համար անընդունելի է։ Այս մեկ կարմիրկիցն է, որը ոչ ոք իրավունք ունի խախտելու ԵՀԿ Մինսկի համապատասխանները եւ այլ երկրներու առաջնորդները պետք է հասկանան, որ մեր ԵՀԿ-ի բռնակցումը փակվի իշխանություններուն կբերի Արցախի հաթապանը ոչնչացմանը։ Մենք չենք կրնափոխել աշխարհի կարգը, փոքրիկ Արցախի իր մեջ վտանգ չի ներգրավել, բայց վտանգված է մեր ժողովրդի անվտանգ ու լիարժեք ապրելու իրավունքը։ Եվ ցավալի է, որ ԱՏՄ-ն տեղի ունենա միջազգային հանրության լուր համաձայնությամբ։ Կգարցեմ քաղաքագրիտ աշխարհում ունի բոլոր լծակներ համապատասխան պայժամիջոցներ կիրառելու փակվի ռեժիմի դեմ, քանզի փակվի իշխանությունը ոչ մի անգամ համար է, այլ կոտնահարվի մարդու իրավունքները եվրոպական թաթանի եւ արդարադատության միջազգային թաթանի որոշումները։ Թովմասյան Փարծը կնադեր եվրոպական խորհրդի խորհրդանագավի հաշողովի Փերձոյի ճանապարհով ազատ անվտանգ մտքի ապահովումը խորագրով բանաձևը Ամերիկա Միացյալ Նահանգների կոնգրեսի մեջ Արցախի ժողովրդի իրավունքների եւ ավտանգության վերաբերյալ հայտարարությունները Ֆրանսիա Արցախ բարեկամության շրջանակի խոսքեն պետք է անցնել գործի հայտարարությունը։ Մնձորի փառատոնի կազմակերպության հայտարարելը, որ օգոստոսի 3-ին 6-ը Թերսիմինի մեջ կանցկացվի Մնձորի մշակույթի և բնության թվով 21-րդ փառատոնը, մենք կպաշտպանենք բնությունն ու կյանքը ընդդեմ հանքարդյունաբերության գաղափարի կարգախոսով։ Թերսիմին ասոցիացիաների ֆեդերացիան նախագահ Օսկան Թակարը նշելով, որ առաջին անգամ փառատոնը տեղի է ունեցել 1980-ականներուն, ընդդեմ Թերսիմինի մեջ առկա խնդիրներու և անիրավություններու ըստավ։ Այս տարի նույնպես կանցկացնենք ժողովրդավարության շրջակայի միջավայրի բնության հավատքի մշակույթի փառատոնը, մեր առջև զարացած խնդիրներուն լուծումներ տգտնելու ակնկալիքով։ Փառատոնի օրերուն կլան ցուցահանդեսներ ժողովրդական երկու պար։ Փառատոնի թեմաներն են ալիևական հավատքը, ներգայաց քաղաքական զարգացումները, իրակաշարժը եւ կանանց խնդիրները։ Երկու ավարտին կունկնդրինք Նախաշ Հովնաթանին տաղի վերակուրջը ստանա քոզաններու ժողովրդական երկը, Քակիկ Մուրադյանի կատարմամբ։ Մացեք Փարիապ։ Գովեն սրտի սուրախական, Թիֆլիս քաղաքն պատվական, խիստ գեղեցիկ է սիրական, Վրաստանը գոզաները, Ստանայ խաթում